Հարուսյան տարի առաջ Դյուրգենը դրեց մի աշխատություն, որը կոչվում էր ինքնասպանություն։ Ես ցույց տվեց, որ ինքնասպանության պատճառը ոչ այնքան հոգեբանական վիճակի արդյունք է, այլ սոցիալական։ Ու եթե մենք ուզում ենք ինքնասպանությունների թվաքանակը կրճատենք, մենք պետք է լուրջ վերաբերվենք մարդու ներգործությանը հանրային կյանքում։ Արդեն ինքնասպանների թիվը աշխարհում մոտենում է 1 միլիոնի։ Հայաստանը գտնվում է ավելի համեստ երկրների շարքում, տարեկան մինչև 200 դեպք է գրանցվում ինքնասպանության։ Բայց բոլոր դեպքերում ինքնասպանությունը դա ապտակ է հասարակությանը, որ նա չի կարողացել հոգալ կոնկրետ անձի կարիքները, որ նա կարողանա հասնի նպատակներին, իրականացնի իր կենսական խնդիրները, կարողանա ընտանիք ունենա, երեխա մեծացնի, հարգանքի հասնի եւ այլն։ Եվ դա պետք է այնուհանդերձ փոխի իշխանությունների քաղաքականության ուղղվածությունը։ 2006 թվականին ՄԱԿ-ը մի օր նշեց ինքնասպանության կանխարգման օր, 2006 թվականին, այսինքն 125 տարի հետո, երբ որ դրա մասին նշել են, նոր մարդկություն հասկացավ, որ դա բավական լուրջ խնդիր է։ Հիմա եթե մենք նայում ենք ընդհանուր մոտեցումը, բոլոր երկրներում կապ չունի աղքատա, հարուստա, զարգացածա, կրթվածա, բան ինքնասպանություններ կան, որտեղ պատճառները շատ են և անհատապես ընկալում են յուրովի, 33-ից պատճառների խումբ կա, ու դրա համար միշտ դժվար արենում կոնկրետ որոշել այս ինքնասպանի հիմնական պատճառը որն է, որտեղ նրա կյանքի մի զգալի մասը գաղտնի է, չի երևում, նա բոլորից թաքցնում է իր մտքերը, իր կապերը, իր հակումները եւ այլն եւ այլն։ Դրա համար բոլոր դեպքերում կա խնդրի լուծման երկու եղանակ. ընդհանուր իրավիճակի բարելավում, որ մարդ կարողանա նորմալ հասարակության մեջ իրեն զգա ապրի, եւ արդեն անհատական, եթե խնդիր ալինում նրա մասնագիտական օգնություն ցուցաբերել։ Մոտ 30 տարի առաջ Հոլանդիայում մի վանական հեռախոսային խցիկներում իր հեռախոսի համարը թողեց, ասել, եթե խնդիր ունեք, զանգ տվեք ինձ։ Ինքնասպանության հակվածների զգալի մասը օգտվում են այդ հեռախոսից։ Այս հեռախոսի ուրեմն վստահության հեռախոսը Հայաստանում 2 հատ բացվեց, հիմա չգիտեմ աշխատում են թե չեն աշխատում, մեկը համալսարանի հոգեբանական ֆակուլտետներ պատարել, մեկը ինչ-որ մի հատ հասարակական կազմակերպություն։ Բոլոր դեպքերում գործազուրկների նպաստների նշանակում Եվրոպայում նպաստը այն մակարդակի, որ մարդը իր կենսամակարդակը միջինի չափով ապահովում է, մեզ մոտ դա անհնար է։ Պատկերացրեք, մեր մոտ գործազրկների զգալի մասը տնողներն են, հայրերն են, գալիս են տուն, գրպանը կոպեկ չկա, ու ամեն օրը բալիկ եթե փող ազում, չգիտի ինչ անի և ոնց անի։ Դրա համար գործազրկը բանը ինքնասպանության հակողների զգալի բանը Հայաստանում դա բան են, հիմնականում գործազրկներն են, հետո գալիս են նոր թոշակառուները, քանի որ եթե նրանք հիվանդ են դնում, հիվանդության համար բավական մեծ գումար է պետք և ընտանիքի բյուջեն այդ գումարը ինչի դիմանում, միակ բանն են այդ կյանքից հեռանալն է։ Հիմա սոցիալական առումով վերահսկողությունը այնքանով կարևոր, որ պետք է հետազոտվի, պատճառները որոշվի և կարողանանք ուրեմն նման ինչ-որ բաներ իրագործել։ Հիմա ուրեմն ընդունված էր հաղթանակի կամուրջից կամ հաճախնյացանով կամուրջից մեծել ներքև։ Մի հարցազրույցի ժամանակ ասին, իսկ չի կարելի այնտեղ մի հատ ինչ-որ բաներ դնել, որ կարողանան ունենան, ասեցի հա, ուրիշ կամուրջ կգտնեն, որտեղ դա կարևոր չէ, ինքնասպանության եղանակները շատ են, մոտ 13 հատ եղանակ է բանանելու, կանաք սովորաբար դեղ են փորձում խմել, որը թույն է դառնում նրանց համար, տղամարդիկ, օրինակ Միացյալ Նահանգներում
ատրճանակի միջոցով են դալուզ, որտեղ այնտեղ զենքը բավականին ազատ կարող ես գնել, կարող ես օգտագործել։ Հիմա եթե մենք հիմա կարող ենք նախնական հիմա նայեք նրա կյանքի երկրորդ մասը, երբ որ նա պաշտոնազուրկ եղա, մեզ համար անհայտ է։ Այնտեղ կարող է տարբեր պատճառներ լինել, որ նա չի կարողանում ապավել ընտանիքի այն ժամանակվա կենսամակարդը։ Կարող է ինչ-որ ինտիմ խնդիրներ ունի, որը ընտանիքում չի լուծում, դուրս նա լուծում և այլ։ Շատ պատճառներ կան, կոնկրետ պատճառը կարևոր չէ, որտեղ նա արդեն գնացել է, ու իրան արդեն չեն կարող օգնել։ Խնդիրներն է, որ մենք հասկանանք ընդհանրապես ինքնասպանության պատճառների ակունքները, նոր կարողանանք, որ նման դեպքեր չկրկնվեն։ Հիմա տեսեք, մենք քանի բարեգործական ընկերություն ունենք, որը կարող է օգնի նման վիճակում գտնվողների, ոչ մի հատ։ Կան միայնակ թոշակառուների պահպանման մի քանած խմբեր, կարմիր խաչ կա և այլն, բայց նպատակ, որը կարողանա օգնի, մի տվյալ բերեմ, որ դուք պատկերացնեք, Միացյալ Նահանգները տարեկան հավաքում է 360 միլիարդ դոլար բարեգործական հիմնադրամ։ Պարոն Ադիբեկյան, այս թեզերից ոչ խոսում եք, այս տպավորությունը միած շարքային անձեր, շարքային, հա, ինքնասպանություն, բան, շատ ավելի կոնկրետացրեք այս անձին։ Կոնկրետացեմ, ես մի վարկած ունեմ, որ նա կարող է պաշտոնական այնպիսի մի առարկ արել, որ այս իշխանությունների բացահայտման հետևանքով նրան կարող է բավականին լուրջ խիստ բաժի ենթարկել։ Սա ամենաբնական պատճառը, որը բոլորը ցենսել ասում են, պաշտոնական ինչ-որ մի բան արել, ու քանով հիմա Սերժ Սարգսյանի հետևից գնում են, փորձում են գտնել բան, կրիմինալ հետքեր նրա գործունեության մեջ, և նա եղել է այդ կառույցի ղեկավար։ Երկրորդը, չի կարողանում պահպանել ընտանիքի այն կենսամակարդակ, որ նա ունեցել է, այն որ եղել է պաշտոնյան, որտեղ բավականին լուրջ բանա, ես չգիտեմ, նա հիմա աշխատել է, չի աշխատել, որտեղ աշխատել, ռոճիկ ստացել է, կամ եկամուտ ունի կողմնակի, դա շատ լուրջ խնդիրները, որը պետք է հետազոտել բանանի։ Բոլոր դեպքերում ինքնասպանը, սենց մի մոմենտ է կա, Ֆրեյդը համոզեց մեզ բոլորին, որ 40-ին մոտ տղամարդկանց հիմնականում մեծ մասը դեպրեսիայի մեջ են, ճնշման մեջ են, և բոլոր շեղումները վարկի, այդ դեպրեսիվ վիճակի հետևանքներն են։ Նույնն էլ մենք այստեղ ենք դնում, նա մտնում է դեպրեսիվ տարիքի շրջանի մեջ, և ցանկացած բան, որ եթե նախորդում նա կարող էր հաղթարել ու դելա մի բան կանեմ, հիմա տեսնում, որ անելանելի վիճակ է։ Բոլոր դեպքերում նա հայտնվել է մի անելանելի վիճակում, որ միայն լուծում է նա այդ ճնշումից ազատվելու, դա կյանքից հեռանալու։